Շիրազի Վարդը հեռուստասերիալից հայտնի դարձած Հռիփսիմեն Սարգսյանը հասցրել է մեծ ճանաչում ձեռք բերել։ Շատերը նրան քննարկում ու քննադատում են։ Դերասանուհին սոցիալական իր էջում առանձնանում է հրապարակած ոճային ու համարձակ լուսանկարներով։ Հռիփսիմեի ինստագրամյան էջում կարելի է գտնել նաև նրա գրած զգացմունքային ու ռոմանտիկ գրվածքները։ Դերասանուհին փորձել է ոչ ստանդարտ ու սովորական ինստագրամյան էջ ունենալ։ Սթարնյուզը ձեզ է ներկայացնում դերասանուհու մի քանի լուսանկար։